Ողջույն, Հայաստանի կառավարությունը մտադիր է ներդնել համապարփակ առողջապահության ապահովագրության համակարգ, ինչ է դա իրենից ներկայացնում, ինչ ռիսկեր կան։ Factor TV-ում հյուրընկալել ենք առողջապահության ֆինանսավորման փորձագետ Սամվել Խարազյանին, բարձրաց։ Պարոն Խարազյան, սա մի թեմա է, որը պատերազմից առաջ էլ հանրային քննարկումներ կար, սակայն քաղաքական պրոցեսներ կարելի ասել հետին պլան մղեցին։ Հիմա ես տեսնում եմ, որ առողջապահության նախարարությունը կրկին աշխատանքներ է տանում այս թեմայով, հանդիպումներ են օրինակ ապահովագրության այդ իրականացնող կազմակերպությունների հետ, հա, դուք էլ ներգրավված եք առողջապահության նախարարությունում այդ աշխատանքային խմբի մեջ, որը զբաղվում է առողջապահության ապահովագրության ներդրման աշխատանքներով։ Հիմա կարելի ասել, որ քաղաքացին ունենալու է այլընտրանք ներկա առողջապահական համակարգին, ինչու, որովհետև մարդիկ ունեն գումար կամ չունեն գումար, գնում են հիվանդանոց, վճարում են եւ ստանում են ծառայություն։ Ինչ է փոխվելու մարդու կյանքում այս պարագայում։ Նախ շնորհակալություն հրավերի համար եւ այս կարեւոր հարցը լուսաբանելու համար։ Ուրեմն, ինչով է կարեւորվում առողջության համապարփակ ապահովագրությունը, հենց ինքը բառը, հա, այդ համապարփակ, դա նշանակում է, որ ամբողջ բնակչության համար ապահովելու է հավասար ծածկույթ, այսինքն հասանելիություն առողջապահական հիմնական ծառայություններին։ Եվ մարդը, ինչպես դուք բնութագրեցիք, անկախ նրանից այդ պահին ինքը գումար ունի թե չէ, իրեն հասանելի են լինելու այն հիմնական ծառայությունները, ու նաև ես պետք է նշեմ, որ այն ծառայությունները, որոնք հիմնականում բերում են մարդկանց աղքատացման ըստ հետազոտությունների, այդ ծառայությունները նույնպես հասանելի են լինելու ամբողջ բնակչությանը։ Ամենացածուն օրինակը թերևս սրտի վիրահատությունները, քաղցկեղի բուժման ամբողջ պրոցեսը, այդում նաև վիրահատությունը, քիմիոթերապիան, ճառագայթային բուժումը, իհարկե քիմիոթերապևտիկ բուժումը որոշակի սահմանափակումով, հա, այդ քիմիոթերապևտիկ դեղամիջոցների եւ այլն, բայց ընդհանուր առմամբ այդ հիմնական ծածկույթը ապահովելու է յուրաքանչյուր քաղաքացու համար։ Տեսեք, մեր քաղաքացիները փորձը ցույց է տվել, որ այդքան էլ չեն սիրում, երբ պետությունը մեղմասած մտնում է իր գրպանը կամ առաջարկում է իր աշխատավարձի ինչ-որ մի տոկոս տալ, օրինակ պարտադիր կուտակային կենսաթոշակային համակարգին, բայց այդ համակարգը ի վերջո ներդրվեց, հա։ Հիմա դուք ունեք տվյալներ, կան ուսումնասիրություններ, քաղաքացիները ինչ զգայունություն ունեն այս հարցի շուրջ, ինչ պատրաստ են ի վերջո իրենց աշխատավարձից տալ ինչ-որ տոկոս, եւ հետաքրքիր է, ինչ թվեր են այստեղ քննարկվում, հա, աշխատավարձի տոկոսայնության նկատմամբ։ Շատ ճիշտ է, որ ցանկացած տիպի լրացուցիչ վճար, դա ի վերջո յուրաքանչյուր քաղաքացու, աշխատող թե չաշխատող, իրենց այդ ակնկալվող եկամուտից որոշակի հատկացում է, հա, եւ բնականաբար դա մի փոքր կարող է ցավոտ լինել։ Ուղղակի այստեղ նախ ես կուզենայի, որ մենք չփորձենք զուգահեռներ տանել պարտադիր կուտակային համակարգի հետ, որովհետեւ այստեղ առողջության ապահովագրությունն է եւ ծառայությունները, այսինքն բենեֆիտները, այդ օգուտները դու զգալու ես հենց թեկուզ վաղը կամ մյուս օրը, եթե ոչ քո առողջական կարիքները հոգալուց, քո հարազատի, ընտանիքի անդամի կամ ծանոթի բարեկամի համար, իսկ պարտադիր կուտակայինի դեպքում դու պետք է առնվազն, չգիտեմ, որոշ ժամանակ հետո նոր 20 տարի հետո նոր ստանալ թոշակ, 30 տարի հետո ստանալ որոշակի, հա, գումար, այն էլ միայն քո կարիքների համար նախատեսվող, դրա համար ես խորհուրդ կտայի, որպեսզի այդպիսի զուգահեռներ անցկացնելուց անպայման նշել այս տարբերությունները։ Իսկ ինչ վերաբերվում է հենց համակարգի, հա, որպես այդպիսին ներդրմանը եւ դրա ակնկալիքներին, այսինքն թե մարդիկ ինչքանով են պատրաստ վճարելու, դրան այդ ուսումնասիրությունների իրականացման համար շատ լավ օրինակ է վերջերս ամերիկյան համասարանի կողմից հրապարակված զեկույցը, հետազոտության, որը նրանք իրականացրել էին 2020 թվականին, եւ այնտեղ շատ լավ ցուցադրված է բնակչության ակնկալիքները,
եւ սպասումները, ինչպես նաեւ պատրաստակամությունը վճարման, այսինքն բնակչության մոտ առավելապես 61%-ը դրական է պատասխանել նման համակարգի ներդրմանը, իսկ 73%-ը գրեթե պատասխանել է, որ պատրաստ է վճարել։ Հա, թե ինչ չափով, սա արդեն հարցի մյուս կողմն է, սրան իհարկե մենք կանդրադառնանք, իհարկե շատ կարևոր հարց է, եւ ինչպես նշեցի, ցանկացած դեպքում ինչ քանակի գումար էլ որ լինի, դա միևնույնն է մարդկանց եկամուտների, հա, հատկացում է, բայց այդտեղ նաեւ առողջապահության ծախսերի տեսանկյունից ինչով է կարևորվում, որ դա ուղղվում է հենց նպատակային առողջապահական ծախսերին, որովհետեւ մարդիկ իրենց թե ամենօրյա կյանքում, թե կյանքում ինչ որ ժամանակահատվածում նրանք որոշակի ծախսեր կատարում են, առնչվում են, իհարկե, իսկ ապահովագրությունը հնարավորություն է տալիս, որպեսզի այդ ծառայության իհայտ գալու պարագայում դու չվճարես այն մեծ գումարը, որը ակնկալվում է, հա, այդ ծառայությունը փոխհատուցելու համար, այլ արդեն իսկ վստահ լինելով, որ քո փոխարեն կա մի համակարգ, հա, մի հիմնադրամ, որը կպաշտպանի քեզ, դու ամսական փոքր հատկացումներով, այսինքն հնարավորություն ես տալիս, որպեսզի թե քո ծառայությունները, թե քո հարազատների, բարեկամների, երեխաների, ծնողների ծառայությունները փոխհատուցվի նման։ Հիմա մենք այդ հիմնադրամից էլ կխոսենք, ինչքան հասկանում ենք, դա պետական հիմնադրամ է լինելու, բայց մինչ այդ, հա, նախ տոկոսի մասով դա ենթադրում եմ խոսքեր գրում 2-ից 6%-ի սահմանաչափի մասին, ինչքան շատ ներառված լինեն ծառայություններ, այնքան տոկոսը կարող է բարձր լինել, այսինքն եթե ծրագիրը կա, դուք էլ աշխատանքներման միջապես ներգրավված եք առողջապահության նախարարությունում, ինչ թիվ է քննարկվում եւ ծածկույթը ինչպիսին է լինելու, հա, այդ քննարկված թվի շրջանակում։ Դուք շատ ճիշտ բնորոշեցիք այդ գումարի ապահովագրական վճարի, հա, ձևավորման հիմնական բաղադրիչները, այսինքն այդտեղ բնակչության ընդգրկվածությունն է, թե բնակչության ինչ քանակություն կընդգրկվի այդ փաթեթում, ինչպիսի ծառայություններ կընդգրկվեն, հա, այդ երկրորդ կարևոր բաղադրիչն է, եւ բնականաբար երրորդ կարևոր բաղադրիչը, որը մի քիչ չի երևում, բայց որակն այդ ծառայությունների, այսինքն մենք փորձել ենք այս համակարգում հիմնականում ամբողջացնել այս բոլոր 3 բաղադրիչները միասին, եւ այն գումարները, որոնք որ հաշվարկվել են ակտուարական հաշվարկների միջոցով, ուրեմն դրանք նախատեսված են ապահովելու ամբողջ բնակչության համար ծածկույթը, երկրորդը հիմնական ծառայությունների փաթեթ, ինչ ասա նշանակում, որ այդ ծառայությունների փաթեթում ընդգրկված են այն հիմնական ծառայությունները, որոնց մատուցումը պարտադիր է հիմնական հիվանդությունների, հա, մահացության, հաշմանդամության, դեպքերի նվազեցման նպատակով։ Եվ նաև, հա, կներեք, եւ նաև այստեղ կարևոր կոմպոնենտը, ինչպես նշեցի, որակն է, այսինքն ինչը ուղակի կախված է ծառայությունների գնի հետ, եւ այդ ծառայությունների գներն էլ հաշվարկվել են որոշակի նորմատիվային ստանդարտների հիման վրա, որոնք ենթադրում են որոշակի որակի, հա, չափորոշիչ, որի համաձայն պետք է մատուցվեն այդ ծառայությունները մեր բնակչությանը։ Այս ամբողջ հաշվարկներում իհարկե շատ ճիշտ եք, որ կախված փաթեթի տարողությունից, այսինքն ծառայությունների քանակից, կախված բնակչության թվաքանակից եւ այլն, այդ գումարի չափը կարող է փոխվել, ու նաեւ այդ գումարի վրա կարող է ազդեցություն ունենալ պետական, հա, պետական բյուջեից հատկացումները, թե եկեք այստեղ մեկ ժոպե մի հարց ու շարունակենք, հա, քաղաքացին է ընտրելու, թե այսպես փոքր փաթեթ է ընտրում, մեծ փաթեթ է ընտրում, թե միջին փաթեթ է ընտրում, դրան զուգահեռելով նաև այդ վճարվելիք տոկոսը իր աշխատավարձի։ Այսինքն եթե մեծ փաթեթ է, կարող է մեծ տոկոս լինել, եթե փոքր փաթեթ է, փոքր, թե բոլորին մեկ փաթեթ է այսպես առաջարկվելու նույն տոկոսով, հա, նույնալ։ Ընդհանուր գաղափարախոսությունը եւ սկզբունքը ընդհանրապես սոցիալական, հա, այս տիպի սոցիալական առողջապահական ապահովագրության համակարգերում դա միանման փաթեթի
տրամադրումն է բնակության բոլոր խմբերի համար, այսինքն այստեղ հիմնական այդ նաև հայեցակարգային սկզբունքն է, որ ինքը պետք է հավասար եւ հասանելի առողջապահություն լինի բոլորի համար, այդ իսկ պատճառով փաթեթը ինքը պետք է լինի բոլորի համար միևնույնը, այսինքն միևնույն ծառայությունը 90% եւ դույն ծառայություն եւ բնականաբար, հա, բոլոր աշխատողների համար որոշակի տոկոսաչափ, երբ որ արդեն հաշվարկները ավարտվեն, համաձայնացվեն այդ ծառայությունների փաթեթները, բնակչության խմբերը եւ այլն, կլինի որոշակի տոկոսաչափ ապահովագրավճարի։ Չէ, դեռ վերջնական մասը կարող է, հա, վերջնական հստակեցված չի, նույնիսկ այն պարագայում, եթե ես այսօր հնչացնեմ մի թիվ, ներդրման պահից առաջ այդ թիվը հաստատ վերանայվելու է, որովհետև բազմաթիվ գործոններ կան, որոնք ազդում են, հա, այդ ընդհանուր առմամբ այդ ապահովագրական ծածկույթի ընդհանուր գումարի վրա։ Շատ լավ, եթե միջին կամ բարձր աշխատարձ ստացող քաղաքացիները համաձայնվում է եւ վճարում են, ի վերջո, հա, ներդրվում է, ինչը լինելու այսպես աղքատության ցածր շեմում գտնվող քաղաքացիների հետ, այն մարդկանց հետ, որոնք ունակ չեն աշխատել կամ ընդհանրապես չի աշխատում մարդը, այդպիսի կյանքի ոչ է ընտրել, հա, կամ թոշակառուների հետ, այսինքն այդ մարդիկ, որոնք անմիջական դրամական ամսական մշտական հոսքեր չունեն, հա, նրանք ո՞նց են վճարելու այդ գումարները։ Մենք ենթադրում ենք, որ պետությունը շարունակելով իր սոցիալական պատասխանատվության, հա, այդ սկզբունքը նաև կփոխհատուցի բնակչության որոշակի խմբերի համար, այսինքն այսօր էլ պետությունը որոշակի ծախսեր կատարում է այդ այսպես կոչված պետական պատվերի, հա, այդ շրջանակներում անվճար որոշ դեպքում մսխվում են, ի դեպ, ու կան անարդյունավետության ուղղություններ կան, իհարկե դրանով է կարևորվում այս համակարգի ներդրումը եւ նաեւ դրանով է կարևորվում համակարգի ներդրման այս սկզբունքը, այսինքն որպեսի ծածկույթը հավասար լինի բոլորի համար, որովհետեւ այն անորոշությունները, որոնք առաջանում են, հա, այդպես տարբեր բնակչության խմբերին, տարբեր ծառայությունների ծածկույթ ապահովելու դեպքում անորոշությունները շատ մեծ են, թե բնակչության համար է մեծ անորոշությունները, թե բժշկական կազմակերպությունների համար է մեծ անորոշությունները, եւ թե հենց նույն պետական կառավարման մարմինների, որոնք նույնպես էլի այդ անորոշությունների շրջանակներում են կառավարում, այսինքն շատ տարբեր են խմբերը եւ հստակ չեն այդ ծառայությունների ծավալները, որոնք որ հասանելի պետք է լինեն այդ խմբերին, ու այստեղի ծակում են այդ տարատեսակ, հա, այդ անորոշությունները, ու նաև այդ վերջնական արդյունքի գնահատականն է շատ դժվար տա, որովհետև դու վերցնում ես մի կոնկրետ խմբի համար, չես կարող իրարը, թե ինչ վերջնական իրականում առողջական ցուցանիշներ, հա, դու բարելավեցիր կյանքի տևողությունը, բարելավեցիր, թե այսինքն որակը բարելավեցիր, իսկ երբ որ դու ընդհանուր առմամբ ես ազդում, հա, համակարգի ընդհանուր գործունեության վրա եւ կարողանում ես բնակչության բոլոր խմբերին միևնույն քո ծառայությունների փաթեթի միջոցով հանդես գալ եւ ապահովել այդ ծառայությունների փաթեթը համապատասխան որակի շրջանակներում, այդ դեպքում վերջնական արդյունքի տեսանկյունից նույնպես կարող ես հասնել լավ արդյունքների, այսինքն այդ դեպքում արդյունավետությունը առողջապահական համակարգի կրկնապատի գերապատիկ անգամ շատ ավելի բարձր կլինի։ Քաղաքացին կարող է կամ իրավունք ունենա հրաժարվել, հա, համապարփակ ապահովագրությունից տարբեր պատճառներ վերելով, ես չեմ ցանկանում, ինքը համոզված է, որ առողջ է, կյանքում իրեն որևէ բան չի պատահելու կամ ուզում է հիվանդանալու դեպքում միայն վճարել, այսինքն տարբեր պատճառներ կարող են, հա, այդտեղ բերվել կամ արդեն ունի ապահովագրություն մասնավոր այնպիսի ընկերությունում է աշխատում, որ արդեն իսկ ապահովագրել են, այս դեպքերը ինչպես է լուծվել։ Ուրեմն նախատեսված նախագծով ապահովագրությունը ներդրվելու է պարտադիրության սկզբունքով, այսինքն ինքը պարտադիր է լինելու բոլոր քաղաքացիների համար, եւ այն քաղաքացիները, ովքեր ունեն որոշակի տեսակի ապահովագրություն, հա, նույն մենք գիտենք պետական հիմնարկների եւ ձեռնարկությունների աշխատողները, զինծառայողները, իրենք ունեն սոցիալական փաթեթի շրջանակներում առողջության ապահովագրություն, կամ ձեր նշած բազմաթիվ կազմակերպությունների աշխատակիցներ իրենց, հա, այդ կազմակերպությունների միջոցով որոշակի փաթեթներ են ձեռք բերել, իրենք բոլոր իրենց բոլորի համար գործելու է այդ նույն սկզբունքը, իհարկե քաղաքացին հնարավորություն է ունենալու այն ծառայությունները, որոնք որ չեն ծածկվելու
հա, այս առողջության համապարփակ ապահովագրության շրջանակներում դրանից դուրս ծառայությունները ապահովագրել նաև մասնավոր ապահովագրականների մոտ, որտեղ ինչպես ես նշեցի, ոչ բոլոր, հա, ծառայություններն են նախատեսվում, որ պետք է ընդգրկվեն հիմնականը։ Իսկ ինչ սկզբունքով է որոշվել, թե որ ծառայություններն է ընդգրկվելու, օրինակ կարող է տրամաբանական լինել, առողջապահության համակարգը ունի, չէ՞, տվյալները, հայաստանցիները ինչ հիվանդություններով են հիվանդանում եւ տարվա կտրվածքով որ ճյուղով քանի դիմող է լինում, կարող են հազվադեպ պատահող հիվանդություններ լինել, որ այս փաթեթում չներառվեն։ Այն սկզբունքով եք դուք ընտրել այդ ցանկը։ Հենց ձեր նշած սկզբունքով, այսինքն մենք ուսումնասիրել ենք հիմնական հիվանդացության ցուցանիշները, թե որ հիվանդություններն են, որ ավելի շատ հանդիպում են, եւ որ հիվանդություններից է, որ ավելի շատ է մահացությունը մեր երկրում։ Չէ՞ որ բժշկին չդիմելու պատճառով, հա, նաեւ այդ հիվանդություններից մահացության, այսինքն կյանքի պահպանման ուղղման ուղված ինչ որ կոմպոնենտ է, մահացության ցուցանիշները, հաշմանդամության, որովհետեւ երբ որ մենք դիտարկում ենք հաշմանդամությունը 15-ից 60 տարեկան հաշմանդամություն ձեռք բերած անձանցից, մոտավորապես 65-70%-ի հաշմանդամությունը հիմնական մի քանի հիվանդություններն են՝ սիրտանոթային, շաքարային դիաբետ, այսինքն մենք ուսումնասիրել ենք այդ հիվանդությունների կազմը եւ գտել ենք այն ծառայությունները, որոնք ավելի արդյունավետ կարող են ազդել այդ հիվանդություններից մահացության կրճատման, հաշմանդամության կրճատման վրա, եւ այդ փաթեթում ընդգրկել ենք հիմնականում այդ ծառայությունները եւ չենք դիտարկել այդ ծառայությունների ծախսատարությունը, այսինքն ինչպես արդեն նշեցի, եթե չներառենք կամ եթե այժմը չներառենք, այսինքն մենք շարժվել ենք ինտեգրված ընդհանրական ծառայությունների մատուցման սկզբունքից ելնելով, որպեսի այդ ծառայության սկզբնական, հա, այդ հիվանդության բուժման սկզբնական կանխարգելման եւ հայտնաբերման, վերահսկման, առողջության դեպքում հիվանդանոցային բուժօգնության, հետագայում խնամքի անհրաժեշտության առաջացման դեպքում այդ ծառայությունները ամբողջովին այդ հիվանդության դեպքում քաղաքացուն հասանելի դարձնելու։ Կորոնավիրուսը ընդգրկվելու է, որովհետեւ ինքը բավականին ռիսկային հիվանդություն է, այսինքն յուրաքանչյուր այդ կարող է պատել, եւ ես ենթադրում եմ, այդքան էլ շահագրգիռ չեն լինի ապահովագրական ընկերությունները այդ հիվանդությանը այսպես կարմիր կանաչ լույս վառել, հա, թե դուք հաշվի չեք առնում այդ ընկերությունների տեսակետը, ես գիտեմ նաև քննարկում է եղել, հա, նրանց հետ, ինչ կարող եք ասել այս մասում։ Իհարկե մասնավոր ապահովագրական ընկերությունները բնական է, որ քանի որ նրանք հետապնդում են շահույթ ստանալ, բնական է, որ նրանք շահագրգռված են ավելի շատ ընդգրկել իրենց ծածկույթում ավելի քիչ ռիսկային բնակչությանը, որոնք առողջական ռիսկերը շատ ավելի փոքր են, եւ ավելի քիչ ռիսկային հիվանդությունները, ու դա բնական է, դրա համար էլ բոլոր երկրներում, այսինքն այն երկրներում, որտեղ առողջության արդյունավետ համակարգեր են գործում, այդ բոլոր երկրներում գործում է հիմնական պարտադիր բժշկական ապահովագրությունը, իսկ կամավոր բժշկական ապահովագրությունը իրականացնում է լրացնողի, հա, դեր, այսինքն այն ծառայությունները, որոնք դուրս են մնում այդ ծածկույթից, այդ ծառայությունների մասով նրանք կարող են ելի նույն, հա, այդ բնակչության հետ բանակցել, փաթեթներ առաջարկել տարբեր տեսակի եւ վաճառել իրենց փաթեթները։ Ինչ վերաբերում է կորոնավիրուսային հիվանդությանը, ինքը որպես ինֆեկցիոն հիվանդություն, իր, այսինքն, բնույթը, հա, այդ անորոշությունները ներկայումը շատ մեծ են եւ շատ դժվար է գնահատել իր ռիսկայինությունը։ Մինչուցե արդեն ապահովագրության ներդրման ժամանակ, երբ որ նաեւ այս պատվաստումային գործընթացը հուսով եմ, որ բարեհաջող կավարտվի եւ այդ ցուցանիշները մի փոքր ավելի կորոշակի անան, մենք կունենանք որոշակի տվյալների բազա, հնարավոր կլինի գնահատել դրա ազդեցությունը նաեւ ընդհանուր առմամբ ծառայությունների մատուցմանը, բայց ես պետք է ասեմ, որ մենք ընդգրկել ենք հանրային առողջապահական նշանակության բոլոր տիպի հիվանդությունները, այդում
պատվաստումները, տուբերկուլյոզային, հոգեբուժական եւ բոլոր տիպի հիվանդությունները եւ այս առումով նաեւ կարեւորվում պարտադիր բժշկական ապահովագրությունը, քանի որ հիմնական այս ռիսկերը առողջական, դրանք մասնավոր ապահովագրական ընկերությունները չեն ծածկում եւ մենք գիտենք, որ այն փաթեթները, թեկուզ ամենալավագույն փաթեթները, որոնք այսօր առաջարկվում են ապահովագրական ընկերությունների կողմից, դրանք չեն ընդգրկում այդ հիմնական հանրային նշանակության հիվանդությունները եւ վիճակները, եւ նաեւ այդ փաթեթներում բացառություններ կան, եթե այդ հիվանդությունը կամ ծառայությունը տրամադրվում է պետական պատվերի շրջանակներում, դրանք նույնպես չեն ընդգրկվում։ Այսինքն այս նույն սկզբունքով է պետ պատվերը չի վերացվելու, որովհետև եթե պետությունը, այսպես ասենք, մասնակցում է ինչ-որ միտեղ արդեն վճարում է քաղաքացու առողջության պահպանման համար, պետք է որ այլ հիվանդանոցներն ուղիղ պետ պատվեր չի ծախսում։ Պետ պատվերի գումարները ամբողջովին փոխարկվելու են ապահովագրական վճարների։ Եվ եկեք հիմնադրամից խոսենք, հա, մենք սիրում ենք մեր փողերը պահել այսպես ապահով տեղերում, մեկը բարձի տակն է նախընտրում, մեկը չգիտեմ որտեղ, հա, բանկը։ Հիմա քաղաքացիները ինչպես են վստահ լինելու, որ այդ կառույցը, որ այս գումարները վերջո հավաքելու է, մի օր չի սնանկանա, մի օր այդ գումարները չեն հափշտակվի, ինչ կարող ենք ասել այս մասին։ Ուրեմն դրա երաշխիքները, մեխանիզմների տեսքով առաջարկված հայեցակարգում, այսինքն որ դա լինելու է այդ հիմնադրամի ամբողջ գումարները կլինի, դա մեր աշխատավարձից եկամուտներից հավաքագրված, թե պետության կողմից սուբսիդավորված, հա, իր կողմից նշված քաղաքացիների համար, դրանք ամբողջովին հավաքագրվելու են գանձապետական առանձին հաշվին։ Այսինքն գանձապետարանն է տնօրինելու այդ ամբողջ գումարների շարժը, նրանք են վճարումները իրականացնելու հավաքագրումը, այսինքն պահպանում է այդ գումարների ամբողջովին պետության գանձապետական համակարգը, հավաքագրումը իրականացնելու է լիազոր մարմինը, այսինքն պետական եկամուտների կոմիտեն, ելի ընդունված իր մեխանիզմների շրջանակներում, եւ հետեւաբար այն ռիսկերը, որոնք կարող են, ասենք, բնորոշ լինել, օրինակ, մասնավոր շատ ֆոնդերի, դրանք չեզոքացվում են այս պարագայում, որովհետև այստեղ արդեն իսկ առկա են բոլոր այդ մեխանիզմները եւ ստուգումների եւ գումարների տեղաշարժի վերահսկման, որը բնականաբար կարող է փարատել այդ բոլոր հավաքությունները։ Հայաստանյան մասնավոր հիվանդանոցները շատ դեպքերում մի քանի աստիճան այսպես ավելի լավ սարքավորումներ ունեն, քան պետականները, ավելի բարձր վարձատրվող, ենթադրում եմ նաև որակյալ մասնագետներ կարող են ունենալ, քան պետականները, եւ այսպես բնականաբար ծառայություններն էլ ավելի բարձր գներ են, հա, ենթադրում։ Քաղաքացին, երբ համապարփակ ապահովագրությունից օգտվելիս անհրաժեշտություն ունենա բուժվել ինչ-որ հիվանդությամբ, ինչ սկզբունքով է որոշվելու, նա գնում է, ուղարկում ենք պետական հիվանդանոց, թե մասնավոր հիվանդանոց, որտեղ ենթադրվում է կամ ակնկալվում է, որ ավելի, այսպես, լավ ծառայություն նրանք կմատուցեն, եւ արդյոք այս հարցը կփակի, ապահովագրություն կփակի նաև այն ավանդույթը, երբ գիտենք, հա, դրամահավաքներ են կազմակերպում քաղաքացուն արտերկիր տանելու, որովհետև այստեղ կամ չի բուժվում, կամ չեն վստահում բժշկական ծառայությունը, որակի բարձացում ինչպես է տեղի ունենալու այդ բառը։ Որակի ամենակարևոր բաղադրիչներից մեկը դա բնականաբար բժշկի մասնագիտացումն է, այսինքն ինչքանով է այդ բժիշկը մասնագիտացված այդ հիվանդության բուժման կամ այդ ծառայության մատուցման բնագավառում։ Երկրորդ կարևոր պայմաններից մեկը, որպեսզի նաև այդ աշխատանքը վերահսկվի, դա ուղեցույցներն են, հա, այդ բժշկական ուղեցույցները, նորմատիվ ակտեր եւ այլն, որոնցով հնարավոր է վերահսկել եւ գնահատել արդյոք այդ ծառայության մատուցման ժամանակ անհրաժեշտ բոլոր գործառույթները իրականացվել են, թե չէ, բժշկի կողմից հետազոտությունները արվել են, թե ոչ, այսինքն այս գործելակարգերն են կարևոր, ու նաև կարևոր է այդ ամեն ինչի իրական ծախսերով փոխհատուցումը։ Դրա համար ես, ինչպես նշեցի, մեր այս հաշվարկները ամբողջովին հիմնված են
իրական ծախսերը արտահայտող բժշկական ծառայությունների գների վրա նախարարությունը հաստատել է մեթոդաբանություն, որի համաձայն իրականացվել են այդ հաշվարկները, իրականացվել է գնագոյացման հետազոտություն, ընդգրկվել են բազմաթիվ բժշկական հիմնարկներ, մշակվել են առողջապահության նախարարության խորհրդատուների, ասոցիացիաների հետ միասին, գնահատվել են այն ուղեցույցները, հա, այդ կլինիկական ուղենիշները, մեխանիզմները, որի միջոցով պացիենտը շարժվում է եւ որտեղ ով ինչ մասնակցություն է ունենում, ինչ հետազոտություններ պետք է իրականացվի, եւ դրանց հիման վրա մենք ստացել ենք որոշակի նորմատիվային, հա, գներ, նորմատիվային ծախսեր արտահայտող։ Իսկ մասնավոր թե պետական հարցին ինչպես է։ Ուրեմն այս պարագայում մենք նախատեսում ենք, այսինքն հայեցակարգով նախատեսում է, եւ դա նաեւ օրենքով ամրագրվելու է, որ անկախ սեփականության ձևից բոլոր բժշկական կազմակերպությունները պետք է ապահովեն այդ համապատասխան ստանդարտները։ Այսինքն եթե մենք սահմանել ենք, որ ենթադրենք ինսուլտի բուժման դեպքում դու պետք է ունենաս այս սարքավորումները, հա, այս սրանով պետք է ինչ-որ հետազոտություններ իրականացնես, այս միջոցները պետք է ունենաս վերակենդանացման եւ այլն, անկախ սեփականության ձևից, եթե դու չունեցար համապատասխան հնարավորություններ, հետեւաբար այդ ծառայությունը ուղղակի այդ հիմնարկում չի տրամադրվելու եւ պացիենտները հնարավոր չի լինելու ստիպել օրինակ վատ հիվանդանոց գնալ։ Իհարկե հնարավոր չի, որովհետեւ արդեն իսկ երբ որ հիմնադրամը ընտրում է այն կազմակերպությունները, որտեղ պետք է իրականացվեն այդ ծառայությունները, նա ընտրում է այն հիմնարկները, որտեղ երաշխավորվում է այդ ծառայությունների համապատասխան որակը։ Իսկ հնարավորություն է տրվում ընտրել բուժվել այս հիվանդանոցում, թե այն մյուս հիվանդանոցում, թե օրինակ այսպես նշվում է, որ այս հիվանդությունը բուժում է միայն այս հիվանդանոցը եւ այն մյուսները այս, այսինքն նեղ մասնագիտացում էլ կարող է լինել, հա, ինչ կարող եք ասել այդ մասով, հա, ընտրություն լինելու է հիվանդանոցների միջև քաղաքացիների կողմից։ Գիտեք, ես մի փոքր կողմնակից չեմ քաղաքացիների կողմից ընտրության, որովհետեւ քաղաքացին չի կարող կողմնորոշվել, այսպես թե կոնկրետ այդ ծառայությունը։ Մենք գիտենք այդ ամեն ինչը ինչ ձևով արվում է, այդ օրդումները, ու դա բնորոշա հիմնականում այդ մի քանի ապահովագրական ընկերություններ ունեցող համակարգերին, որտեղ ապահովագրական ընկերությունները, ասենք, ուղղորդում են, հա, այդ համապատասխան հիմնարկներ, կամ էլ ինքը բնորոշա նաև բժիշկների, հա, այդ որոշակի խմբերին, որոնք նույնպես, հա, այդ ուղղորդումները իրականացնում են, որովհետև քաղաքացին ինքը չի կարող որոշել, թե ծառայությունը այդտեղ ավելի որակյալ է իրականացվում, թե չէ։ Դե իմանում ենք, ինչ որ մենք ստեղծել ենք, հա, ստեղծել ենք մի այդպես, այսպես ասած, ինֆորմացիայի, հա, այդ վերին ինչ որ շրջապտույտ, որը որոշակի բժիշկների, հա, այսպես ասենք, բրենդային բժիշկների անունների հետ կապելով քաղաքացիներին որոշակի, հա, ուղղորդումներ են իրականացնում, սա ընդունված է ամբողջ աշխարհում, բայց երբ որ քաղաքացին որոշում է, որ ինքը կոնկրետ, հա, ցանկանում է, ընտրում է ինչ որ բժշկի, հա, ինչ որ բժշկի, ուրեմն նա պետքա պատրաստ լինի վճարի այդ բժշկի համար, լրացուցիչ պետք է վճարի, ու դա ընդունված է բոլոր երկրներում, բոլոր ապահովագրական համակարգերի արկայության դեպքում։ Չի կարող ասել, որ ես ապահովագրության վճարը տվեք այս հաստատության։ Դե բնականաբար, որովհետև այդ ինֆորմացիայի ասիմետրիան, որը բնորոշ է առողջապահական համակարգում, որտեղ միայն մասնագիտացված կառույցը կարող է որոշի, թե իմ նշած, հա, այդ չափանիշների հիման վրա կոնկրետ այս ծառայությունը, այս բուժի հիմնարկում հնարավոր է իրականացնել այդ համապատասխան որակի, եւ եթե այդ կառույցը որոշում է, որ այդ հիմնարկում այդ ծառայությունը կարող է իրականացվել, հետեւաբար այստեղ արդեն լրացուցիչ ինչ որ կարծիքների ձևավորումը, հա, սուբյեկտիվ է, ինձ թվում է, ու չի կարող նաև դրա հիման վրա ուղղորդիչ լինել ֆինանսավորման առումով։ Դա որոշում է այդ հիմնադրամը պետական, հա, այսինքն քաղաքացին հիվանդացա, միանգամից դիմում է հիմնադրամին, ապա այնտեղից ասում են գնա այստեղ եւ բուժվիր կամ հետազոտվիր։ Եվ հիմնադրամը, եւ նաեւ քաղաքացու ընտանեկան բժիշկը, որովհետեւ մենք կարևորում ենք այս համակարգում ընտանեկան բժիշկների գործունեությունը, որովհետև ցանկացած առողջապահական համակարգի հիմնասյունը դա ընտանեկան բժիշկներն են, որոնք պետքա շատ գործուն մասնակցություն ունենան այս
process-ներին եւ նախարարությունը ներկայումս մեծ բարեփոխումների նախագիծը փորձում իրականացնել առողջության առաջնային պահպանման բնագավառում, ինչը ես հուսով եմ, որ մեծ արդյունավետություն կտա եւ յուրաքանչյուր մարդ առաջին հերթին ինչ որ խնդիր առաջանալու դեպքում կդիմի ոչ թե իր հարևանին կամ հարազատին, ոնց որ մեր մոտ ընդունված է, այլ կդիմի իր ընտանեկան բժշկին եւ ավելի մասնագիտացված խորհուրդներ կստանա եւ նաեւ ուղղորդում։ Ու նաեւ ինչով է պայմանավորված այս հարազատի հարևանին դիմելու այդ ավանդույթը, շատ վատ ավանդույթը մեր մեջ խորացած, որովհետև հենց նույն ֆինանսական պատճառներով քաղաքացիները չեն ուզում դիմել բժշկի, որովհետև եթե բժիշկը խորհուրդ տվեց, ասենք հետազոտվել կամ ինչ-որ դեղորայք նշանակեց եւ այլն, նրանք հետագայում մտածում են, թե ոնց պետք է այդ հետազոտության գումարը, հա։ Իսկ այս համակարգը ինքը հենց դրանով է կարևոր, որ այլևս այդ վախը բժշկի դիմելու պետք է մենք արմատախիլ անենք, որովհետև դա է բերում հետագա ավելի բարդացված դեպքերի, դա էլ կարող է մի ուրիշ ծառայության բաց բերել, է սկսեն բոլորը դիմել։ Դե շատ լավ է։ Այդ դեպքում համակարգը ինչ է։ Չէ, շատ լավ է, ես չեմ կարծում, որ բոլորը կսկսեն դիմել, որովհետև միջին վիճակագրությունը ցույց է տալիս, որ իհարկե սկզբնական շրջանում դիմելությունը շատ ավելի բարձրանալու, մոտավորապես միջին գնահատականից 2 անգամ բարձրալինում։ Ու մենք ունենք նաև այդ պատմությունը, երբ որ 2009-11 թվականներին ծննդօգնության երեխաների մինչև 7 տարեկան երեխաների ծրագրերը իրականացվեցին, մենք մոտավորապես այդ սկզբնական շրջանում 30-40% ավել դիմելություն ունեցանք, բայց հետագայում արդեն ինքը կարգավորվում է, այդ բոլոր ռիսկերը ուղղակի մենք պետք է հաշվի առնենք համակարգը ներդնելիս եւ այդ ապահովագրական ընդհանուր ծածկույթի գումարները հաշվարկելիս։ Մեզ դիտողները այսպես կհուշեն, որ մոռացանք դեղերի մասին, որովհետեւ դրանք էլ պակաս ծախսատար չեն, եթե առողջապահության համապարփակ ապահովագրություն նպատակ ունի նաև այսպես ասած աղետալի ծախսերից ապահովագրել քաղաքացիներին, հիվանդանում է եւ անմիջապես ընտանիքը ընկնում է անհաղթահարելի վարկերի պարտքերի տակ, դեղերն էլ պակաս թանկ չեն երբեմն եւ կան դեղեր հիվանդությունների, որոնք Հայաստանում չեն ճարվում եւ պատվիրում են, դրսից է բերվում, այստեղ ինչ ծածկույթ է ապահովագրվելու, պարոն Խարազյան։ Ուրեմն սա ամենակարևոր արմատական փոփոխությունն է նաև մեր ընդհանուր առմամբ առողջապահության այդ ապահովագրության համակարգում դեղերի փաթեթի ներդրումը, դեղերի փաթեթի ներդրումը ուրեմն հնարավորություն է տալու, որպեսզի բնակչության հիմնական քրոնիկ հիվանդները ապահովեն անհրաժեշտ դեղորայքով, այդ բոլոր հաշվարկները իրականացվել են էլի իմ նշած հիմնական հիվանդությունների, հա, մասով դիսպանսերիզացված հիվանդների թվականակին համապատասխան եւ նաեւ այն դեղերի սխեմաները, որոնք կիրառվում են տվյալ հիվանդությունների բուժման դեպքում։ Մենք իրականացրել ենք դեղերի շուկայի ուսումնասիրություն, համադրումներ տարբեր երկրներում դեղերի գների հետ, և ձևավորվել է այդ դեղերի փաթեթը համապատասխան իր ծախսերի գնահատմամբ, և մենք կարծում ենք, որ դա նաև հնարավորություն կտա որոշակիորեն բարելավել տեղապահովում ամբողջ Հայաստանի տարածքում, որովհետև մեր օրինակ ուսումնասիրությունը ցույց տվեցին, որ շատ հաճախ, շատ բնակավայրերում ընդհանրապես դեղատներ չկան։ Իսկ այդ դեղատներում էլ այն դեղորայքը, որը մեր պարտադիր հա, այդ դեղորայքի ցանկերում էր, մոտավորապես 20 դեղանուներ, շատ դեպքերում ասենք 3-4 դեղանուներ ընդամենը այդ ցանկից։ Այսինքն այսպիսի մասշտաբային եւ արմատական փոփոխությունները իրենք նաեւ մուլտիպլիկատիվ էֆեկտ են ունենալու ընդհանուր առմամբ առողջապահական համակարգի զարգացման եւ ներդրումների իրականացման առումով։ Եթե ավելի պարզ հեռուստադիտողը հասկանա, այն հիվանդության համար, որի դիմաց ապահովագրավճար է ստանում քաղաքացին,
մեխանիկորը նաև դեղն է հատկացվում անվճար հիմունքով, թե ոչ։ Քրոնիկ, բոլոր քրոնիկ հիվանդների համար, այսինքն այն հիվանդները, ովքեր, չգիտեմ, քրոնիկ հիպերտոնիկ հիվանդություններ ունեն, կամ, չգիտեմ, շաքարային դիաբետ, նու կան հիվանդություններ, որոնք այսօր էլ, հա, ծածկվում են պետության կողմից, բայց մեծ թիվ են կազմում են հիվանդությունները, որոնք ընդհանրապես չեն ծածկվում, նույն նշածի տանոթային հիվանդությունների մասով, այսինքն եթե դու ունես որոշակի էլի, հա, ինչ-որ սոցիալական կարգավիճակ, հաշմանդամ ես կամ ինչ-որ խմբին ես պատկանում, այդ արտոնյալ դեղերի շրջանակներում կարող ես որոշակի դեղորայք ստանալ, բայց այս դեպքում անկախ սոցիալական կարգավիճակից էլի մեր մոտեցումն է, որ եթե դու ունես որոշակի քրոնիկ հիվանդություն, դու անվճար ստանում ես քո բոլոր անհրաժեշտ դեղորայքը, և ես պետք է նշեմ, որ այդ դեղորայքի փաթեթը հաշվարկված է ոչ թե այն ամենանվազագույն, հա, էժանագին ինչ-որ դեղերի արժեքների հիման վրա, այլ մենք, ինչպես նշեցի ես, ուսումնասիրել ենք թե Հայաստանում գործող և օգտագործվող դեղամիջոցները, ինչքան որ հասանելի են եղել տվյալները, ես կարող եմ ասեմ, որ մոտարապես մի 60%-ով ընդգրկել ենք այդ տվյալները, ինչպես նաև մոտարապես 5 երկրներում այդ դեղերի ծախսի և դրանց համարժեք, հա, գումարները, և դա հնարավորություն է տվել մեզ ձևավորել որոշակի այսպեսի, այսպես ասած, փաթեթ դեղորայքի, որը ցանկացած քաղաքացու համար այդ քրոնիկ հիվանդության դեպքում ես համոզված եմ, որ կծածկի իրեն անհրաժեշտ դեղորայքի ծավալը։ Հիմա եթե ամփոփենք, հա, այսպես ինչու պետք է ներդրվի այս համակարգը, այս հարցին պատասխանելով ամփոփենք եւ ժամկետների մասին, երբ ֆրանսիայի կառավարությունը, առողջապահության նախարարությունը մտադիր այս համակարգը ներդնել Հայաստան։ Ինչու պետք է ներդրվի։ Նայեք, գալիս է ինչ-որ ժամանակահատված, ամբողջ աշխարհում է այդպես, որ չնայած առողջապահական ծախսերը մեծանում են, մեր երկրում առողջապահական ծախսերը, թե ընդհանուր ծախսերը, թե պետական ծախսերը, իրենք մեծացել են, հա, աճել են բավականին, եթե 2000 թվականի հետ համեմատենք, մոտավորապես 20-30 անգամ ավելացել են, ուրեմն յուրաքանչյուր տարի առողջապահական ընդհանուր ծախսերը գլոբալ առումով աճում են մոտավորապես 3-9%-ով, այն դեպքում, երբ որ համաշխարհային ՀՆԱ-ն աճում է 3%-ով, այսինքն առողջապահական ծախսերը իրենք առաջանցիկ են աճում, և չնայած այդ աճին շատ երկրներ հանգում են այն խնդրի, որ այդ ծախսերի աճը չի բերում համապատասխան արդյունավետության, թե առողջապահական համակարգի գործունեության, թե ծածկույթի ապահովման տեսանկյունից, որովհետև նույն հետազոտությունները ցույց են տալիս, որ չնայած պետական ծախսերն են մեր մոտ աճել, բայց մասնավոր ծախսերը մեկա գերակշիռ մաս են կազմում, այսինքն մոտավորապես 19 թվականի գնահատականով մենք ունենք մոտավորապես 86% մասնավոր գրպանից դուրս կատարված ծախսեր, բացի դա հետազոտությունները ցույց են տալիս, որ շատ մեծ թվով մարդիկ, մոտավորապես 13%-ը 19 թվականի տվյալներով չեն դիմում բժշկի, որովհետև ֆինանսական խնդիրներ ունեն դրա հետ կապված, կամ ինքնաբուժմամբ են զբաղվում, մոտավորապես 60%-ը, ինչի մեջ նաև մենք գնահատում ենք, որ այդ ֆինանսական խնդիրն էլ կա, իմ նշած, որ հարազատին բարեկամին հարցնելով ինքնաբուժմամբ զբաղվում, այսինքն դեղ ա գնում ու խմում ա անկախ նրանից, թե իր մոտ ախտորոշվել է այդ հիվանդությունը, թե չէ։ Այս կան մեծ թվով, դուք էլ նշեցիք, որ մեծ թվով մարդիկ, երբ որ այդ ծայրահեղ պահերին ինչ-որ հիվանդության դեպքում ստիպված են լինում իրենց գույքը վճարել անշարժական, կամ ունեն ծախում և սրտի վիրատություն, կամ հարևաններ, բարեկամներից գումար են փորձում հայթայթել, բանկից ապառիկ են վերցնում ծառայություններ ստանալու համար, այդպիսի մեծ թվով դեպքեր էլ կան, այսինքն մենք հասկանում ենք, որ չնայած այս գումարները աճում են, բայց իրանք փաստացի արդյունավետ չեն, և
բնակչության անհրաժեշտության դեպքում չեն ծառայում այդ գումարները։ Աղետալի ծախսերից կփրկի բնակչությանը, դա եք ուզում։ Հիմնական նպատակներից մեկը այդ աղետալի ծախսերից փրկելն է ու նաև ֆինանսական պաշտպանվածության առաջացնում է մարդկանց։ Իսկ ժամկետների մասին ինչ ասեք, պարոն Խարզյան։ Ժամկետները ուրեմն ծրագրով նախատեսված է, կառավարության ծրագրով նախատեսված է, որ 23 թվականից արդեն պետք է սկսի ներդրումը առողջության համապարփակ ապահովագրության, դե արդեն այդ մնացած բոլոր խնդիրները կապված են ներքին կառավարության ներսում քննարկումներից, օրենքի մշակումից, օրենքը արդեն պարլամենտում ներկայացնելուց, հաստատելուց եւ այլն, այսինքն սկիզբը 23 թիվն է, ասես։ Հա, սկիզբը 23 թվականն է նախատեսված։ Ձեր շնորհակալություն զրույցի համար, պարոն Խարզյան։ Հարգելի հեռուստադիտողներ, Factortv-ում հյուրընկալել էինք առողջապահության ֆինանսավորման գծով փորձագետ Սամվել Խարազյանին։